եթե ակնհայտորեն ընտրակեղծիքների եւ խախտումների շնորհիվ ԿՊ-ն նորից ընտրվում է, կազմում է մեծամասնություն, միայնակ կամ սատելիտներով էական չէ։ Արդյոք դուք նախատեսում եք նաև հնարավորություն չճանաչելու արդյունքները ընտրությունների եւ այդ փողոցային պայքարը շարունակելու ընտրություններից հետո։ Ասացիք, եթե ԿՊ-ն ընտրվի, եթեներ չկա։ ԿՊ-ն պետք է չընտրվի եւ ես պլան B չունեմ։ Իսկապես այդ պլան B ես չունեմ ու չեմ ուզում դրա մասին մտածել։ Եթե մենք ճիշտ աշխատենք, ԿՊ-ն վերընտրվելու շանս չունենալու։ Այսօր բոլոր հարցումներով երևում է ուղղակի։ Չունի այն սատելիտը, որը իրենից ինչ որ բան է ներկայացնում, ինքը մենակով չի կարող հավաքել 50% ձայն, շատ ավելի քիչ է, կրկնակի։ Ավելի քան կրկնակի քիչ վարչական ռեսուրսի կիրառման կարող է հավաքել։ Հիմա դրա համար չմտածենք սրա մասին, ուղղակի վճռական տրամադրվեք։ Եթե սկսում են մտածել մարդիկ, բայ եթե սենց, եթե նենց եւ այլ, միշտ ոնց որ հետին տեղա թողում հետ քայլ անելու։ Չգիտեմ, կյանքում իմ մոտեցում միշտ սա էր։ Մտել ես պայքարի մեջ, նույնիսկ մի նայր հետևից մարդ կա թե մարդ չկա, դու առաջ գնա։ Հենց դու առաջ ես գնում, հետևից գալու։